Χριστός αριάβει με ρελότς. Ανον χώρι ευόρτβο, ευόκουν σε φάμε. Βάτς κυρά και ώρα, αραβωτιάν σατ βάχ, κανά γερεσμάν γεκάν, βέρελο βίρενς πατραστάτς χανκέρα. Νεράντς հետ և ուրիշ կանայք, և քարը գերեզմանից գլորված գտան, և ներս մտնելով Տեր Հիսուսի մարմինը չգտան, և մինչ նրանք զարմացած էին այդ բանի վրա, ահա լուսավոր զգեստներով երկու մարդիկ հասան նրանց մոտ, և երբ կանայք զարուրեցին և իրենց երեսը գետնին խոնարեցին, մարդիկ ասացին. Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում, այստեղ չէ, այլ հարյավ։ Հիշեցեք, ինչպես խոսեց նա ձեզ հետ, երբ Գալիլեայում էր, ասում էր, թե պետք է, որ մարդու որդին մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի և երրորդ օրը հարություն առնի։ Եվ նրանք հիշեցին նրա խոսքերը և վերադարձան, պատմեցին այս ամենը 11-ին և բոլոր մյուսներին, նաև և Մարիամ Մագդաղենացին, Հովհաննան, Հակոբի մայր Մարիամը և նրանց հետ ուրիշ կանայք էին, որ այս բաները պատմեցին առաքյալներին, բայց նրանց խոսքերը բարբաջանք թվացին աշակերտներին և չէին հավատում նրանց, սակայն Պետրոսը վեր կացավ և վազեց դեպի գերեզմանը, նայեց և տեսավ, որ կտավները միայն կային, և գնաց մտքում զարմացած, թե ինչ էր եղել։ Քրիստոս հարյավ ի մեռելոց։ Ավետարանի հատված, որ ընթերցեցի, ներկայացնում էր այն պահը, երբ յուղաբեր կանայք եկան Քրիստոսի գերեզման և գերեզմանը թափուր գտան և հրեշտակից հարության ավետիսը ստացան։ Այս հատվածի մեջ մի քանի կետեր կա։ Առաջինը գերեզման, երկրորդ մեռած կամ մահացած, երրորդ ողջ կամ հարություն։ Սրանք մեր կյանքում գոյություն ունեցող իրականություններ են, իրողություններ են, գերեզմանները, մահացածները, մեռյալները, հարությունը, ողջ լինելը և մեր քրիստոնյական հավատքի մեջ շատ կարևոր հասկացողություններ են սրանք, որտև մեր քրիստոնյական հավատքը, քրիստոնեությունը հենց սրա հետ է կապված, մեռնելու և հարություն առնելու, որտև մեր Տեր Հիսուս Քրիստոս մեռավ և հարություն առավ, և հարություն խոստացավ բոլոր մարդկանց։ Այսինքն մեր հավատքը հարության հավատք է, մեր հավատքը կապված է մահվան և հարության հետ։ Եվ այսօր Սուրբ Հարության տոնի երկրորդ օրը մենք հիշատակում ենք մեր ննջեցյալներին, հիշատակում ենք մեր ննջեցյալներին, թե աղոթելով իրենց համար, թե մենք մխիթարվելով մեռելների հարության, երկնքի արքայության և հավիտենական կյանքի հավատքով։ Եթե մեռելների հարության հավատքը, հավիտենական կյանքի հավատքը մենք չունենայինք, մենք ոչ մի մխիթարություն չենք ունենա, որև մեր ննջեցյալները առհավետ կորան, բայց մենք քրիստոնյաներս հավատում ենք մեռելների հարությանը, հավատում ենք երկնքի արքայության և հավիտենական կյանքին, և աղոթում ենք, որ Աստված մեր ննջեցյալներին արժանի անի երկնքի արքայության, որ Աստված մեր ննջեցյալներին արժանի անի փրկության, հավիտենական կյանքի, հավիտենական երանության։ Որովհետև ինչպես Պողոս Սրբազան առաքյալն է ասում, մարդուն տրված է մեկ անգամ ապրել,
մեկ անգամ մեռնել, այնուհետև կանգնել Աստծո դատաստանի առաջ։ Այս ճանապարհը բոլորիս համար է նախանշված։ Մենք բոլորս մի անգամ ապրելու ենք, մի անգամ մեռնելու ենք ու կանգնելու ենք Աստծո դատաստանի առաջ։ Մեր ննջեցյալներն արդեն անցան այս փուլերը։ Ապրեցին, մեռան, հիմա իրանց սպասում է Աստծո դատաստանը։ Մեր առջևում է։ Մենք դեռ ապրում ենք, մի օր կմեռնենք, մենք էլ կկանգնենք Աստծո դատաստանի առաջ։ Եվ այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա։ Այդ դատաստանից հետո ի՞նչ է սպասում մարդուն։ Եվ ինչպես մեր հավատքն է մեզ ուսուցանում, Սուրբ Գիրքն է ուսուցանում, երկու սպասելիք կա։ Կամ հավիտենական երանություն երկնքի արքայությունում Աստծո հետ միավորված, կամ Աստծուց հեռացած, Աստծուց հավիտենապես բաժանված դժոխքի հավիտենական տանջանքը։ Եվ մենք ողջերս աղոթելով մեր ննջեցյալների համար Աստծո ողորմությունն ենք խնդրում, որպեսզի Աստված մեր ննջեցյալներին արժանի անի հավիտենական երանության երկնքի արքայությունում, փրկության եւ երկնքի արքայության։ Եվ չլինի թե հանկարծ հայտնվեն դժոխքում, որովհետեւ ավելի լավ կլինի, եթե մարդը ոչ ծնված, ոչ էլ ապրած լիներ, քան թե հայտնվի դժոխքում։ Եվ այս մեռելոցի օրերը, որ այսօր է, որ տարվա մեջ 5 անգամ մենք հիշատակ ենք կատարում մեր ննջեցյալների մեռելոցի պատարակներով եւ հոգեհանգիստներով, նաեւ սթափության կոչ է մեզ համար։ Մենք շատ հաճախ աղոթելով մեր ննջեցյալների համար ասում ենք, ախր այս ննջեցյալը պատարակների չէր գնում, ախր այս ննջեցյալը ավետարան չէր կարդում, ախր այս ննջեցյալին մենք չենք հիշում աղոթք անելիս եւ ցավ ենք ապրում, բայց այդ ամեն ինչով հանդերձ հույս ենք տածում, որ թերևս կարող է իրանց սրտի մեջ հավատք ունեին, որ մենք չգիտեինք, թերևս մի օր կարող է գնացել են պատարակի, կամ ավետարան են կարդացել, կամ մեղա են եկել Աստծո առաջ, զղջացել են իրենց սխալների մեղքերի համար, որ մեզ հայտնի չի, այս հույսով աղոթք ենք անում Աստծուն, ասում ենք, Տեր Աստված ողորմի։ Հիմա եթե այսպես ցավ ենք ապրում մենք մեր ննջեցյալների համար, բավական մենք ենք ննջեցյալ դառնալու, բայց որ մենք պիտի ուրեմն այդ ամեն ինչն անենք, որ վաղն էլ մեզ համար աղոթողները լիահույս լինեն եւ չտխրեն ու չտրտմեն, չասեն, բա ավետարան չէին կարդում, պատարակի չէին գնում, Աստծո պատվիրաններին չէին հետևում, կամ գնում էին այդ ամեն ինչին, թե կարդում էին, թե պատարակի էին գնում, բան, բայց իրենց կյանքի օրինակը հեռու էր ավետարանից, հեռու էր Քրիստոսի բերած օրինակից։ Քրիստոս հարյավ իմեռելոց, որպիսի կյանք պարգևի աշխարհին, որպիսի մեզ բոլորիս հարություն պարգևի, Քրիստոս չի ուզում, որ որևէ մեղավոր կորչի, ուզում է, որ բոլորը փրկվեն եւ հասնեն հավիտենական կյանքի։ Եթե ոմանք եւ ցավոք սրտի ըստ ավետարանի շատերը պիտի չփրկվեն, մեղքը մերն է, մարդկանց սա, այլ ոչ թե Աստծո, որտեւ Աստված ամեն ինչ արել է մեր փրկության համար, իր կյանքն է տվել, իր արյունն է թափել, մեր փոխարեն գերեզման է մտել եւ հարություն առել եւ մեզ համար բացել է երկնքի արքայության դռները, ճանապարհը։ Եթե պիտի չմտնենք, արդեն մեղքը մերն է, ոչ թե Աստծուն է։ Եվ նույնիսկ մեր կյանքի ընթացքում բազմաթիվ կերպերով, ձևերով, առիթներով, միջոցներով մեզ անընդհատ քաշում է, կանչում է, ասում է, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ ծանրաբեռնվածներ եւ ես ձեզ հանգիստ պիտի տամ, բայց մենք շարունակում ենք չգնալ Աստծո մոտ, շարունակում ենք ծուլանալ, անտարբեր մնալ, անհոգի ապրել,
ակնկալելով, որ դեռ ժամանակ կա, դեռ կհասցնենք, դեռ կանենք, հա, միշտեր ասում է Պողոս Առաքյալը, այսօր է փրկության օրը, այսօր է փրկության ժամանակը, Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։